Did you hear? Did you hear, Chad? Գյումրի քաղաքի Փյունի քաշմանդամների կենտրոնում իրենց իսկ ջանքերով մի գեղեցիկ միջոցառում էր կազմակերպվել դեկտեմբերի 3-ին հաշմանդամների օրվա կապակցությամբ։ Այստեղ ամեն ինչ նրանց ձեռքերով, նրանց ուժերով է պատրաստված, ապացուցելով, որ եթե տրվի հնարավորություն, իրենց առանձնահատկություններով հանդերձ իրենք կարող են արժեքավոր աշխատանք կատարել, միայն թե լինի համապատասխան միջավայր եւ մատչելիություն։ Ողջ երեկոն քոնն է դարձել։ Ողջ երեկոնի բույզերով ու ջերմությամբ Կենտրոնի տնօրեն Արմինե Նիկողոսյանը, որ ինքն էլ կարողացել է հաղթահարել երկրաշարժից հետո ձեռք բերած հաշմանդամության անհարմարությունները, կենտրոնի 150 անդամների համար նույնպես կարողացել է անհարմարությունը վերացնել։ Ըստ դեկտեմբերի 3-ի հիմնական նպատակը ո՞րն է, որ ցույց տան ինչ են կարել երեխաների այդ մեծերի համար։ Ինչ են կարողացել հասանելի դարձնել մարդկանց։ Այդ մարդիկ միշտ նայում են մեզ։ Մի փոքրիկ խորոշտ կար մեր Անիտայի այ ոդանավորի մեջ, ես չգիտեի, որ ինքը նսափողը, հա, հենց դա է հիմնականում, որ մարդիկ պետք է նայեն, որ տես սալյագից օգտվող այսպես բաներ կարող է անել, բայց քանով չի անաստեղծություն։ Իրա բանաստեղծությունն է, հա։ Ինքերը ձեռքեր չունի։ Իսկ իմ ընկերը քանի տարի է, որ ձեռքեր չունի։ Բայց չէ որ նա էլ պիտի լվացվի։ Սանրվի, թեի, մեկին գուրգուրի, մեքենա վարի կամ թիավարի, բայց ինչից է որ շատերդ ունեք բազուկներն հզոր, որոշ կանայք են աննման ձեռքեր, բայց մի աննշան հոգսից աշխարում հուսահատվում են, տխրում, դժգոհում, նման դեպքերում ես շատ եմ խնդրում։ Ամեն մարդնայի իր զույգ ձեռքերին, ձեռքերը դնի սեպական խղճին և իշի ինչպես վեր կթրջունի, իմ ընկերոջը որ ձեռքեր չունի։ Ու հիմնականում մտածենք կողքից մեր հասարակությունն որ ձերքեր չունենալով, ոտքեր չունենալով, տեսողական խնդիր չունենալով, տես մեր երաժիշտը տեսողական խնդիր ունի, 9 տարեկանից ինքը այդ խնդիրն է ունեցել, ու ինքը ամբողջ այդ մեր տեխնիկան կարողանում է աշխատեցին։ Մենք սալս մարդ ենք ծնվել, մենք արդեն կադարյալ ենք, վշո մարդ ենք, բրձավ, մենք մտածել գիտենք, արդեն մենք մեզի տված փորձության տակից մենք դիտուս կան։ Այսօր մենք ունենք շատ մեծ խնդիր, գործատուների հետ չենք կնա աշխատանք կդնինք, սոցիալապես անապահովների հարցով կդնինք։ Հաշմանդամների հետ աշխատելու հմտություններ կենտրոնի տնօրենը ձեռք է բերել փոխանակման ծրագրով Միացյալ Նահանգներում, իսկ ահա կենտրոնն էլ կառուցված է Գյումրիի ավստրիական թաղամասում, որտեղ քիչ թե շատ միջավայրը ավստրացիների ջանքերով հարմար է հաշմանդամություն ունեցող անձանց համար։ Իսկ տեղի իշխանությունները թերանում են այնքան, որ նույնիսկ հաշմանդամների օրը ոչ մեկը նրանցից չէր այցելել Փյունիկ մեծ ջանքերով ու չարչարանքով կազմակերպած այս հավաքույթը ողջունելու, ու թերևս այդքանով ամեն ինչ ասված է։ Հաշմանդամը այմորագանից, այմորագից դիտած սենքան երևույն չէ, էլ սենքնիք յուրականչուրի հետ աստված ուշեն է, բայց կմնահանի ինչ պահի, ինչ տեպքերում, բայց դիկ դադավջիր չէ ու դիկ վերջ չէ։ Շաքի Ավոյան, Ամերիկայի ձայն, Գյումրիից։